Ինչպե՞ն սիրել իներես ներկայացնեմ ձեզ ընթացիկ 3-րդ կատալոգի իմ հուսամվերջին պատվերը։ Տոմ Վաժնի, մեր հրաշք լակահանիչը, Թոշին, իմ ամենասիրելին հենց այս տարբերակն է, շատ երկար եմ օգտագործում, անպայման ուշադիր կաշտացեք, թե ինչպես կարելի է կիրառել, որպեսզի ձեզ արդյունքը գոհացնի։ Էքսպերտ շարքի մազիներ կեմ վերցրել, սկեսուրիս համար։ Մեր սիրելի էքսպերտ ֆարմաշարքի ատամի մածուկը 16.57, հիմա մի փոքր ատամներս զգայուն են դարձել, դրա համար այս անգամ վերցրեցի զգայուն ատամների համար, միշտ վերցնում ենք սպիտակեցնողը, մեր նորույթներից մանկական D վիտամին, երկու տղաներիս համար, ասեմ, որ արդեն մենք ունենք մեծահասակների D վիտամիններ, հավանաբար դա հաջորդ կատալոգում պատվիրեմ։ Սա ինձ համար բացահայտում էր մեր կորեական այս շարքի լվացվելու փրփուրը, տեսեք իր չոփի ինչ մեծ է, երեք հասցել եմ լվացվել, ընտիրություն է, այս շարքը իմ ֆավորիտային շարքերից է։ Վերցրել եմ այս մակիաժը, դիմահարտարումը, մաքրելու միջոցը, միշտ շրջանցել եմ ու մի անգամ չատերում տեսա, չէի պատկերացնում, թե սա ինչ էր։ Պատկերացրեք, իրեն հենց թրջում ես, մեջը երեք հատայ դառնում է այսպիսի ընտիր փափուկ միջոց դեմքը լավ լվացնելու համար, երեք այս երկուսը միացին արդեն օգտագործել եմ։ Վերջին բացահայտումներից է այս էքսպերտ շարքը, որից արդեն իսկ ունեի ես ռոլինգ կելը, ինքը սկրապի նման է, առանձին վիդեոյլ եմ պատրաստելու, և ունեի մասկոն ընտիրություն, այս կատալոգ շատ հարմար գնով էր, վերցրեցի նաև այս փոշին, պուդրիա, և սա ածակոտիները նեղացնող սնուցող կրեմը, արդեն իմ այս շարքը լրիվությամբ եղավ, 4 ասնել ունեմ, այս կաններ,